Վստահ եմ եւ ինքս էլ տեսել եմ, թե Հայաստանը որքան գնահատեցին Մայր Թերեզայի եւ իր գթասրտության քույրերի աշխատանքը եւ այն ինչ որ հիմա պատտվում է Մայր Թերեզայի մասին, հերյուրանքներ, ստեր, զրպարտություններ, այո, սիրելիներս դա անում են։ Դա Հայաստանում չէ։ Դա տրադիցիոնալ կաթոլիկ հասարակության եկեղեցու համայնքների մեջ է եւ ես անում եմ իմ լավագույնը ներկայացնելու որպես ականատես ճշմարտությունը հայ հասարակության մեջ դա չի կատարվում ինչպես ասացի բայց ես այստեղ կուզենայի նորից հիշեցնել թե ինչ են խոսում Մայր Թերեզայի մասին թե իբր նա մոդեռնիստ է եւ ես ինքս ճանաչելով իրեն, աշխատելով իրենց հետ մոտ 4 տարի, շատ մոտիկից, անցնելով ֆրանցիսկյան դպրոցը, ստանալով ուղղակի Մայր Թերեզայից օրհնությունը լինելու ֆրանցիսկյան 3-րդ կարգ, ես այստեղ վկայում եմ 100%-ով այնինչ տեսել եմ եւ հասկացել։ Մայր Թերեզան 2 անգամ եկավ Հայաստան, 89 թվականին եւ 90-ին։ Եվ երկու անգամ էլ ես նրա կողքին կանգնած էի, որովհետև ես արդեն օգնում էի շատ այդ քույրերին, աղոթում էի մշտապես նրանց հետ եւ մանավանդ իրենց համար, այդ քույրերի համար, որոնք իրական կաթոլիկ մարդիկ էին, իրենց համար շատ մեծ, ինչպես դա անակնկալ էր, որ ես վարդարան էի աղոթում, որ ես շատ հետաքրքրված էի լատին ծեսով, որ ես օգնում էի իրենց եւ իրենցից սովորում էի եւ դա շատ կարեւոր ուրեմն գիտություն է նույնիսկ եմ ասում Մայր Թերեզան ներկայացնում է Սուրբ Ֆրանցիսկ Ազիզեցու գթասրտության արվեստը ես կարող եմ ասել իրապես դա արվեստ է եւ ես անցել եմ նրա դպրոցը լսել եմ նրա դասախոսությունները տեսել եմ նրա նկարագրելի խոնարհությունը, որը մենք սեղանը դնում ենք եւ ինքը անկյունում նստած նախ ինքը ոչինչ չի խոսում, միայն օրհնություն է տալիս, ինչպես գրկախառնվելով քույրերի հետ։ Եվ սեղանից վեր է կենում, գնում է մի ծայրից քարշ տալով, շատ փոքրիկ 80 տարեկան, շատ նիհար, վերջացած հիվանդ տատիկ էր ինքը, իմ տեսած տատիկների նման։ Եվ քարշ տալով այդ աթոռը բերում է որ դնի սեղանի մոտ ես վազում եմ ասում եմ ես կանեմ դա խնդրում եմ դուք նստեք եւ լրակյաց ուրեմն առաջին անգամ երբ մտավ սպիտակ իր սարիով իր թևի տակ ինչ որ մի բան կար սարի տակ մի քիչ էլ անգամ ցցված մտածեցի երևի կուժա մտածեցի ջրով լի դե ծեր կինա երևի ինքը ջրի կարիք շատ ունի եւ իր հետ ման է տալիս եւ եկավ գրկախառնվեց բոլորի հետ միջև գրկախառնվել ուրեմն մոտեցավ սեղանին եւ հանեց այդ սարի տակի օբյեկտը պահված որն էր Աստվածամոր արձանիկը սպիտակ ինձ համար այդ այնպիսի մի ուրախության զգացում էր որ ինքը քայլելով միշտ մտնում էր ինքնաթիռներ, անգամ տոմս չէին առնում իր համար ինքը բոլոր գիտեին Մայր Թերեզան եւ անցնում է եւ Հնդկաստանից էր գալիս ձեռքի տակ պահելով այդ արձանիկը Աստվածամոր որից հետո ինքը ողջագուրվում էր ապա ես հիշում եմ որ քույրերը ինձ ներկայացրեցին որպես գրող հասարակական գործիչ եւ կաթոլիկ, այո, իրենք ասում են, որ բացառիկ կին է, մեզ հետ աղոթում է վարդարան եւ մեզ հետ աշխատում է։ Սա իհարկե երկրորդ անգամ էր, առաջին անգամ ես համարյա իրեն չտեսա, որտեղ ինքը զբաղված էր այդ մեր կոմկուսների, քարտուղարի եւ այլն այսպիսի պետական գործերով, որպեսզի քույրերը տեղավորվեն, բայց քույրերի Հայաստան գալու առաջին օրվանից ես եղել եմ 3-րդ մասի մանկական հիվանդանոցում եւ ապշում եմ ինչի վրա ապշում եմ որ այո ֆրանցիսկյան գթասրտությունը դա հսկա գիտություն է սիրելիներս գիտություն ինչպես աշխատել փոքրիկ երեխաների հետ ինչպես աշխատել աutistic երեխաների հետ ինչպես աշխատել ծերերի հետ
հոգեկան հիվանդություն ունեցողների հետ, ինչպես աշխատել մեռնողների հետ, եւ ահա ես 4 տարի, ինչպես ասացի, այնտեղ է եւ իրենք հետո տեղափոխվեցին ինչ էր այդ սպիտակ եւ այնտեղ ունեին շատ մեծ խնդիրներ, փորձում էին այդ խնդիրները իրենց հետ լուծել եւ ահա նաեւ գնացի Մոսկվա, նաեւ իրենց աշխատանքը տեսա եւ մասնակցեցի Փարիզում եւ Հռոմում եւ իհարկե Լոս Անջելեսում դա ուրիշ պատմություն է։ Հիմա ինչ են ասում խեղճ Մայր Թերեզայի մասին։ Իր մասին ասում են, որ ինքը մոդեռնիստ է։ Սիրելիներս, տրադիցիոն կաթոլիկների շրջանում, երբ որ դու մեկին ասում ես մոդեռնիստ, դա միևնույն է, թե ասես ուրացող է։ Եվ ահա իբր թե մահվան պահին ինքը ասել է, որ ինքը հավատք չունի, չեմ հավատում դրան, իբր թե երեխաները ծախել, գրեք ինչ, այդ կին այնքան ծեր էր, նա անգամ չգիտեր ինչ է կատարվում իր շուրջը, եւ ես վկա եմ, որ այդ կինը հասարակ կին չէր, նա 16 տարեկանից եղել է Կարմել Մենաստանում եւ ինքն է նախաձեռնել գնալ Հնդկաստան եւ ահա մյուս այս զրպարտությունն է, թե ինչու նա ֆրանցիսկյան կրոնավորի հագուստ չի հագնում, որն է գորշ դարշնագույն հագուստ, այլ հագնում է այս սարին, սպիտակ սարի, կապույտ գծով եւ ահա այնտեղ կային անգամ լկտիներ, որ ասում են դա ընդօրինակությունն է ջհուդների դրոշի եւ վայրեն չեմ ուզում անգամ խոսել այնքան զզվելի է ինձ դա լսեք երբ որ մարդը բացում է իր բերանը մանավանդ կրոնի մասին խոսելով այդ կրոնավորների զգուշ եղեք շատ ինչու է նա հագնում սարի կապույտ գծով պատասխանն է որովհետեւ նա աշխատում էր մենակ դեռ կազմակերպված ոչինչ չուներ ինքը եւ ինքը հավաքում էր ուրեմն փողոցի բոլոտներին հիվանդներին Հնդկաստանում այնքան կային 50-ական թվականներից եւ նրանք կոչվում են անձեռնամխելիներ untouchable անձեռնամխելիները դրանք հասարակությունից դուրս նետված հիմնականում բոլոտներն էին եւ նրանք ունեին առանձին թաղամաս եւ նրանք որպեսզի տարբերվեն հասարակության մեջ հագնում էին սպիտակ սարի այդ կապույտ գծով եթե Մայր Թերեզան եւ իր 2-3 քույրը դրան ժամանակ չհագնային այդ սպիտակ սարին կապույտ գծով նրանց հասնում էր դատ որտեղ նրանք իրանք չունեն մտնելու անձեռնամխելիների այդ կաստայի մոտ դուք հասկանում եք սա ինչ է նշանակում լացել եք արի չեմ կարողանում խոսել Եվ հա պատկերացրեք, որ այդ ծերկինը մեկի օգնությամբ քաշքշում է այս հիվանդ բոլոտներին, բոլոտը նրան ասում է, ինչ ես ուզում ինձնից, ինքը ասում է, ես ուզում եմ ասել, որ ես սիրում եմ քեզ, եւ Քրիստոս քեզ սիրում է, մարդ չկար, անգամ չկար քահանա, որ մկրտեր մեռնող բոլոտին, ինքն էր մկրտում, համում հոր եւ որդու եւ ոգու սեպո եւ քեզ մկրտում եմ եւ ջրովոցում էր Եվ թող Աստված մխիթարի քեզ, թող Քրիստոս քեզ ընդունի իր գրքի մեջ։ Այդպես տարիներով նա աշխատում էր սիրելիներս։ Եվ ով կարող էր սա անել։ Ես կարծեմ այստեղ միտեղ պատմեցի բորոտ կնոջ տես առավոտյան շուտ Լոս Անջելեսում 100 կիլոմետր փախավ այնքան այնքան վախեցա։ Եվ ահա ինչ էր անում, անգամ հիվանդանոց չուներ այս բորոտներին հավաքելու Եվ քաշքշելով մի կերպ բուդդայական տաճարում մի փոքրիկ անկյուն տվեցին իրեն, որ փողոցից բերի այդ հիվանդներին։ Բերեց այդ հիվանդներին այնտեղ պատնեշ կար թե իրենց մեջ։ Ինքը իր հիվանդները եւ փոքրիկ խորան աստվածամոր ուրեմն արձանիկով, նկարներով, իկոններով եւ ինքն էր աղոթում եւ դեռ այն ժամանակ մի քանի քույրեր Եվ այս կողմը բուդդայի արձանը եւ այս բուդդայական մարդիկ, որոնք նույնպես աղոթում էին։ Դե հիմա տեսեք ինչ են արել այդ մոդեռնիստները։ Մայր Թերեզային նկարել են այնպիսի մի անկյունից, որ ինքը երևա բուդդայի արձանի հետ։ Եվ տարածում էին, որ Մայր Թերեզան ուրացած է, նա բուդդայական արձան է պաշտում։
Սա էլ ինձ շատ մեծ ցավ է պատճառում, գիտեք, քույրերը ես իրենց մասին գրեցի հրաշալի հոդվածներ, տպագրվեց Գարունում, ուրիշ այդ ամսագրեր էլ կային, ամենտեղից տպագրում էին, եւ շատ մեծ ընդունելություն ունեցավ այն ժողովրդի մեջ, այսինքն թե մոտիկից գիտեմ, անգամ աշխատելով իրենց հետ, երբ որ ես դավանաբանական, ասենք, տարբերությունների բանի մասին էի խոսում, իրենք արգելում էին, իրենք չգիտեին, իրենք ասում են, մենք քարոզի չենք, մենք չգիտենք ինչի մասն ես խոսում, մեր ունեն իրենք ռուբրիկսը, կաթոլիկ եկեղեցի դավանաբանությունը, ֆրանցիսկյան կանոնադրությունը, իրենց աղոթքի գրքերը եւ դա իրենք ինտելեկտուալ մարդիկ չէին, ֆրանցիսկանները այդպես են։ Եվ ահա հիմա նորից եմ ես ասում, սա մեծ գիտություն է, ես իրենց տանում եմ նաեւ քույրերին տանում եմ Երևանում այս լրիվ անդամալուց մենակ կանայք կային, որում ես խնամում էի եւ քույրերին տանում էի այնտեղ եւ քույրերը շատ հաճախ ինձ ասում էին Աննա մենք չենք միջամտի բայց կնայենք եւ քեզ կգնահատենք թե դու ինչպես ես աշխատում լողացնում ես այդ լրիվ անդամալուց կնոջը կերակրում ես տունը մաքրում ես եւ իրենք շատ գոհ էին ինձնից այսինքն տեսնում էին ինձ ասում էին որ դու ունես ֆրանցիսկյան հատկություն ֆրանցիսկյան լինելու երրորդ կարգ աշխարհային կարգը եւ ահա իրենք ունեին ուրեմն որփանոց մեր երեխաների որփանոցը Սպիտակում այդ մասին ես իմ գրքերի մեջ գրել եմ սերնես կարդացեք պատմական վկայություններ են դրանք հասարակ բան չեն եւ աթիստիկ երեխաներ էին դրանք Լիանային եմ հիշում այսինքն թե ամբողջ հոգով կապված էի ամեն շաբաթ կիրակի գործից հետո պիտի գնայի մնայի Սպիտակում քույրերի հետ եւ մանավանդ երեխաների հետ աշխատեի եւ այս Լիանան մոտ 7 տարեկան երեխա էր որ անընդհատ փսխում էր խոսում ես հետը ոչ մի ռեակցիա միշտ պարկած աչքերը սառած մի կետին ով էր դրա ծնողը ինչ էին թողնում այս երեխաներին ես չգիտեմ բայց իր գիշերը ինձ տվել էին անգողին այդ փոքրիկ Լիանայի կողքին քնելու եւ ես կերակրում էի իրեն 10 րոպե հետո փսխում էր նորից էր փսխում եւ ես հիշում եմ այլևս չդիմացա եւ կարծեմ ինքը համարյա քնած էր հեկեք կալով սկսեցի լաց լինում այդ երեխայի համար եւ հանկարծ այդ երեխան կանգնեց իր օրորոցի մեջ իր փոքրիկ անկողնու մեջ ճաղերից կարճած եւ առաջին անգամ ես տեսա զգացմունք նրա դեմքին այնքան ուշադրությամբ ինձ նայեց բայց էլի ոչինչ չէր ասում մոտ մի ժամ կանգնած նայեց ինձ սևեռուն եւ ամենալուրջ հայացքով ոնց որ մեծ մարդ ես չեմ կարող մոռանալ այդ տեսարանը Եթե հաջորդ շաբաթ լսեցի որ մահացավ քույր այսինքն մանկանոցում աշխատելուց մանկատան այդ աշխատելուց ինձ սովորեցնում էր Աննա այս երեխաներին դու նշնջի որ իրենք զբաղված են իրենք գրքեր կարդա իրենց հետ եւ ահա փոքրիկ ուրեմն այդ կորեական mental disorder այսպես մի հիվանդություն կա մի փոքրիկ երեխայի ասած իմիտացիա արա որ ահա իրեն տանում ես դպրոց եւ ես այդ երեխայի հետ ուրեմն գրքեր դրեցի պարիսակի մեջ 6-7 տարեկան երեխաները նրանք դպրոց կամ մանկապարտեզ ոչ միտեղ չէին գնում եւ ասում էին գիտես հիմա պիտի գնանք դպրոց եւ այդ երեխան ուրախանում էր որ պիտի գնա դպրոց հագնվում է կոշիկները կապում է գնում դպրոց եւ
պայուսակը գրքերի մեջը վերցրած տանում էին մի պտույտ պտտացնում, գալիս ենք, իբր գնացինք դպրոց։ Չեմ կարող պատմել այդ քույրերի արվեստի հասնող մոտեցումը մարդկանց։ I'm sorry։ Կար նաև այս ծերանոցը, որտեղ հակը ծեր կանայք էին իրար ծեծում, իրար մաս քաշում, ամբողջը ինչ հայանքներ էին տալիս։ Եվ ես չի կարամ գնալ, ես արդեն վախենում եմ, ես գնալ եմ, ես իրենց մոտ այդտեղ ես չեմ ուզում գնալ։ Եվ քույրեր ինձ սովորեցնում էին։ Գնա կերակուրները հավաքի, ինչ-որ թափել են, ափսեները հավաքիր, սկուտերի վրա տալիս էին կերակուրը, տար դիր սեղանի վրա, ոչ մի խոսք, ոչ մի բառ չխոսես իրենց հետ, ասում էին, դու պիտի չշփվես իրենց հետ, ինչ որ քեզ կասեն, խոսակցության մեջ չմտնես իրենց հետ, ձևայդ էր։ Եվ այն ինչ եմ ուզում ասեմ, սիրելիներս, սրանք պատահական մարդիկ չէին, սա ֆրանցիսկյան դպրոցն է, հետո ես հիմա, որ ես ինքնուրույն աշխատում եմ, ասված ինձ ներշնչում է ամեն մարդու հետ ինչպես աշխատեմ, ես աշխատել եմ ամեն տեսակի, և դրագադիկների հետ, և հոմլեսների հետ, բայց կա մեկ-երկու դեպք, որոնց ես չեմ մոտենում, որտեղ ես գիտեմ, որ նրանք շատ վտանգավոր տղաները կարող առանց պատճառի դանակով խփել ինձ, այսինքն թե ֆրանցիսկյան օրհնությունը քեզ տալիս է մարդու հետ կոնտակտ, մարդու հետ զգացողություն ինչպես աշխատես մարդուն, ես չեմ քարոզում, ես գնում եմ ցավակցելու, սա է հիմնականը։ Եվ նաև Մոսկվայում էին գտազրկչյանը քույրերի հետ, որոնք ունեին ուրեմն Մոսկվայից դուրս մի հատ հիվանդանոց, մեռնող տղամարդկանց հիվանդանոց էր դա, հիվանդ տղամարդիկ են բոլորը պարկած, և ունեին քահանա, Ֆադր Բրանը, կանադացի մարդ էր, և KGB-ի աշխից ինչպես հեռուց, մեռնող մարդիկ էին սրանք, ներկա է այդ մարդկանց մահվանը, Ֆադր Բրանը վերջին օծում անում էր, մենք վարդարան էինք աղոթում, և մարդը մեռնում էր, շատ հանգիստ, չեմ հիշում խեղդվելիս կամ ջաձգվելիս, շատ հանգիստ մահանում էին այս ծեր մարդիկ, և այստեղ էլ քույրեր ինձ սովորեցնում էին, Աննա դու շատ հուզվող եմ, ես մշտապես հավատքի մեջ, եթե ես աղոթում եմ կամ գործ եմ անում եմ, արդյունքները զգալիս են անկախ ինձնից, և ինձ ասում էին, Աննա, no, don't cry, no tears, չես կարող արդյունք ցույց տալ այս խեղճ մարդկանց, մեռնող ցավի մեջ մարդկանց, դու պետք է միայն ուրախություն տանես, դու ռուսերեն գիտես, գնա ռուսերեն խոսիր, բանաստեղծություն ասա, երգիր, պատմություններ կարդա իրենց համար, ոչ մի տխրություն չտանես այս մարդկանց, և ես հասկացա, որ ճիշտ են ասում, իրապես, ու ինչ բան է, մարդ մեռնում է, դու նրան ինչպես է կյանք ես հաղորդում, և ահա, այս մի ծերունի մարդ կար, ինձ ասում է, Sister Սոնյան որտեղ է, այս հարցում էլ մեկ հրոջից ռուսերեն իհարկե, Sister Սոնյա, где она, ասեցի բանը, կգա հիմա, եթե ասում է չգա, ես իմ ճաշից միջի, սուպի միջի, մսի կտորը ես չեմ կերել, պարել եմ, որ տամ Սոնյային, խնդրում եմ, սա փոխանցեք իրեն, և ահա ինձ է մեկնում թաշկինակի մեջ փաթաթված հավի բուդը, չի կերել, որ տա Sister Սոնյային, այնպիսի դրվագներ, չեմ կարող ես բացատրել, թե երբ որ դու Աստծո օրհնությամբ շփվում ես մարդային հոգու հետ, այնպիսի հորիզոններ են բացվում, որ մինչև կյանքիդ վերջ չես կարող մոռանալ։ Սիրելիներ, Սովետում էր շատ դժվար, Փարիզում և Հռոմում քույրերը աշխատում էին կանանց շելտերների մեջ, շելտերը դրանք անտուն կանանց, ուրեմն ինչպես ընդհանուր ննջասենյակներ են, սրահներ են, որտեղ անտուն կանայք էին ապրում, և այնտեղ ծանր աշխատանք չկար, ես ես կարող եմ ասել,
Ես երբ որ գնում եմ գլխիս հավաքվում են հիմնականում Եվրոպայից, սլավոնական երկրներից փախած մարդիկ են, իրար մի կերպ հասկանում ենք, լեհեր են, չեխեր են, եւ խոսում ենք, ես պատմում եմ իրենց սովետի մասին այն ժամանակվա, բայց ոչ մի դժվարություն ես չեմ հիշում, այն աստիճան դժվարություն, ինչ որ մենք ունենք սովետի Հայաստանում, եւ այստեղ Լոս Անջելեսում ես առաջին անգամ երբ որ եկա փորձեցի գտնել քույրերին, որ շարունակեմ իմ աշխատանքը եւ ինձ ասացին կապվեցի իրենց հետ եւ ասացին որ Ամերիկայում իրենք քույրերի միաբանություն չունեն, կա եղբայրների միաբանություն, դա ընդհանուր կողմեր ուրեմն մայրցի եղբայրների ֆրանցիսկյան միաբանությունը գտա գնացի Ինչ են դալիս կարտոշկա մաքրի, այս ճաշը խառներ, եւ երբ որ արդեն պիտի ճաշը տանենք սկիդրայ կոչվում մարդկանց անտուններին, դիմացս կտրեց եղբայրը, ասում է ոչ, դու չես կարող գալ մեզ հետ, ասում ինչու, ասում եմ որ սրանք շատ վտանգավոր մարդիկ են, տանակը կհանի կխապի քեզ, կամ գիտեք ինչքան են մեզ վրա հարձակվում, կամ մեր մեքենան փորձում են առևանգել, մենք անգամ օժայիններ ենք տանում մեզ հետ։ Այսինքն դա լրիվ ձախողվեց իմ ֆրանցիսկյան աշխատանքը Լոս Անջելեսում, բայց ես իհարկե շարունակեցի եւ շատ սխալներ արեցի, որովհետեւ վտանգավոր տեղ է սա, ես մի կնոջ այստեղ ուրեմն փորձեցի օգնել, շատ ահավոր խելագար տիպ էր, տանտեղս իմացավ եւ քարեր էր նետում, հայանքներ էր տալիս, փողեր ուզում, այսինքն հիմա ես իրեն օգնեցի ամեն ինչով, ցույց տվեցի իմ վտասրտությունը, հաջորդ րոպեին կանչեցի պոլիսին վրա, այսինքն այդ եղբայրը ինձ ճիշտ էր ասում, սա քո անելիքը չէ, սա մի բան է, որ կանանք պիտի չմասնակցեն այս առաքելությանը, բայց ես անում եմ իմ գլխավոր լավագույնը ինչ որ կարող եմ անել իհարկե։ Հիմա ինչ եմ ուզում ասել։ Ինչ եմ ուզում Մայր Թերեզայից։ Ես հիմա գիտեմ Մայր Թերեզան մահացավ եւ ես գիտեմ որ նրա միաբանության այնքան ուրեմն վատաբանեցին եւ այլևս չկա այդ դպրոցը որի մեջ ես եղա եւ սովորեցի։ Եվ Մայր Թերեզան եթե մոդեռնիստ է, նա ոչինչ չգիտեր ինչ է կատարվում իր շուրջը։ Ես կարող եմ դες 100% ասել։ Նստում էինք, խոսում էինք, ընդհանրապես ինքը լուռ էր, եւ եթե խոսում էր, հարցնում էր թե որ երկրում քանի ուրեմն նոր քույրեր են ուխտը ընդունել, միայն հասնում էր ովքեր են այդ քույրերը, անունները փորձում էր հիշել, բոլորին էր հիշում։ Ինքը իր կազմակերպում էր իր միաբանությունը, նա ոչ գիտեր ինչ է կատարվում Վատիկանի 90-ական թվականներին, մենք ոչ մեկս չգիտենք ինչ է կատարվում Վատիկանում։ Եվ նրա մայից հետո սկսեցին պտտել, երբ որ ես գիտեք այստեղ տրադիցիոն համայնքները շատ մոտ են, այստեղ արտասանանում նույնպես։ Եվ նրանք ինձ միշտ ասում են, բայց Աննա դու ասում ես Մայր Թերեզայի հետ ես աշխատել, դու գիտես Մայր Թերեզան ինչ մոդեռնիստ, ինչ գործակալ է, Վատիկան երկրորդի։ Հոգնել եմ արդեն իրենց ասելուց, լսեք, զգուշ եղեք։ Մի բան, հենց Վատիկան երկրորդն է Մայր Թերեզային սև ասում այսպես։ Եվ նա դպրոց է։ Այսօր այդ դպրոցը դուք չունեք այլևս։ Սարսափելի իրավիճակ է սիրելիներս։ Հիմա ինչ եմ ուզում ասել։ Միշտ հիշեք այ հիմա բողոքականները երբ ես հիշում եմ վիրավորում են Աստվածանով մի հատ հասարակ կնիկա էլի պաշտ մեկ այդ կանգան Հայաստանում դեռ նոր հավատքի անցած ես հասկացա որ այս մարդիկ պիղծ են դու ով ես որ մոր մասին անգամ դու քո ես իմ մոր մասին չեմ ասել հասարակ կինը դու Աստծո մոր մասին ես ասում հասարակ կինը եւ ես ատեցի բողոքականներին գնում եմ իրենց մոտ ես չգիտեի դեռ հավատքը ինչ է ճշմարիտ ուղղափառությունը ինչ է ես ինչ եմ ուզում ասել պետք է շատ զգուշ լինել Քրիստոսի ծառաները նմանդ եկեղեցու մեջ մտած այս Ֆրանցիսկաների հետնորդներին Իգնատիոս Լոյոլայի հետնորդներին կա մարդկային միաբանություն
որ լրիվ ինչպես թե աշխատավոր քույրեր են, 100 տեսակի միաբանություններ կան եւ չի կարելի նրանց մասին վատ խոսել։ Եթե կասկածում ես մի բան, գնա ինքդ ստուգիր, գնա պատեր այնտեղ եւ հասկացիր ինչ է կատարվում։ Միշտ աչքովդ չտեսնես նրանց շեղումները կամ ուրացությունը, ես չգիտեմ ինչ է, դու իրանք չունես խոսելու այդ մասին։ Եվ Մարտին Թերեզան այսօր թիրախ է։ Անգամ թիրախ է Падre Pio-ն, սիրելիներս։ Падre Pio-ն մեր դարաշրջանի ամենամեծ եւ վերջին սուրբն է։ Շատ հրաշագործ մարդ էր նա, կապուչյան, նորից ֆրանցիսկյան էր նա, այդ Իտալիայի Սիցիլիա, ուրեմն այդտեղից եւ մեծ տեսանող էր, մեծ սուրբ էր, իր մասին շատ եւ իր գրքերը կան։ Եվ նա կյանքում միշտ չէր ուտում, բանջարեղեն էր միայն ուտում, եւ երբ որ շատ ծեր էր, իրեն ասում էին Падre Pio միսկ էր, որովհետեւ պրոտեին շատ անհրաժեշտ է, ես մի խոսքով կուրացավ մահից առաջ, մի 2 տարի առաջ մահից չէր տեսնում այլևս։ Եվ տրադիցիոնալ իրական ուղղափառ խորանները կաթոլիկ, դրանք մեր խորանը նման բարձր խորաններ են եւ քահանան շրջված դեպի Աստված է, ոչ թե դեպի համայնքը եւ մատուցում է Քրիստոսի զոհաբերությունը մեր քահության համար, մեր մեղքերի դիմաց։ Իսկ այս նովուսորդո, այս ռեֆորմացված եկեղեցում նայում են բողոքական ամբիոնի նման է, նայում են քահանան նայում է դեպի ժողովուրդը, ծափ են տալիս, ծիծաղում են, այնտեղ ոչ մի զոհաբերություն չկա, վերացրել են զոհաբերության խորհուրդը եւ դա կոչվում է պիկնիկ սեղան նովուսորդո։ Եվ ահա երբ որ Падre Pio-ին մոտեցնում էին, իրենք ձեռքները բռնած բերում էին այդ նովուսորդո ջիվաղները, բերում էին որ պատարակ մատուցի, նա բերում էին եւ ինքը տեղյակ չէր, ինքը կույր էր արդեն, բերում էին այդ նովուսորդո պիկնիկ սեղանի մոտ, ոչ թե խորանի մոտ իրական, եւ նկարներ ունեն, մի քանի անգամ դա կարողացան իր վրա ինչպես թե բարթել այդ զրպարտությունը, որ ինքը ընդունում է նովուսորդո, եւ ինքը երբեք չի ընդունել նովուսորդո։ Նորից այս մարդիկ ժողովուրդներ են մեկուսարաններում, չեն շփվում ոչ մեկի հետ, ոչինչ չգիտեն, դուք հասկանում եք, եւ պետք է շատ զգուշ լինել։ Ես ինքը շատ զգուշ եմ, մինչեւ այնինչ որ ես խոսում եմ նովուսորդո եկեղեցիների մասին, ես քանի անգամ ինձ վրա այս Սանտա Մանիկայի սուրբ անայատ սրտի եկեղեցում մոդեռն եկեղեցի է, տարիներ առաջ երբ նոր էի եկել ես այստեղ եւ ձեռքի վրա հաղորդություն էին տալիս, ես ասեցի ես մոտեցա քահանայի եւ ծնկեցի, ասեցի ձեռքս չեմ պարզի ես, ինձ ասում է ձեռքդ պարզիր, ասում եմ ոչ, պետք է ես երեխա եմ, Քրիստոսի երեխան եմ, ես չեմ կարող ձեռքից ուտել դեռ, դու պետք է հաղորդություն դնես իմ բերանի հետ մեջ, որտեղ ես նորածին երեխա եմ, Քրիստոսի երեխան եմ, եւ ինքը ինձ ապտակեց, շատ ուժեղ ապտակեց, հիշում եմ, մեքսիկացի տղամարդ էր, քահանա էլ ասել չի լինի դրանց, ոչ միայն ապտակեց, այլև ասաց գնացեք պոլիս կանչեք, որ խանգարում է մեր պատարակը։ Գիտեք ինչ, ես մի կերպ չէի կարող հասկանալ, ինչպես կարող է հսկա կաթոլիկ եկեղեցին, որ ունի անհամար սրբեր, ունից ես սովորում եմ, անի սա։ Եվ շարունակում է, ծեզվում է այստեղ, ծեզվում է այնտեղ, քակոծվում է այնտեղ, եւ ահա երբ է դա 2001 թիվներ կարծեմ, թե 2 թիվներ, Սանտա Մոնիկայի քոլեջում ես դասեր ունեի, որ շատ շուտ էր սկսում, եւ ահա մեքենայով պետք է գնայի Սուրբ Մարիամ Մագդաղենեցու եկեղեցու պատարակին, որը գտնվում է West Hollywood-ում, մեզնից երևի 10 կիլոմետր այն կողմ, մասնակցեի պատարակին եւ ապա շարունակեի դեպի Սանտա Մոնիկա իմ քոլեջի դասերին։ Եվ երբ որ ես գնացի այդ եկեղեցին եւ փորձում եմ մտնել, տեսա որ դեռ շատ առավոտյան վաղ էր, ներսում լույսեր կային վառված եւ դռները բաց էին,
եւ տեսա որ քահանան սպիտակ շորով խելագարի պես վազում է ասկոմ վազում է անկոմ դրդերին չասած ես զգացի սարսափելի կեղտի հոտ ինչպես է դժոխքի հոտ ես սարսափեցի ինչ բան է եւ ահա երբ փորձեցի մտնել այդ դռներով մի սարսափելի զորություն ուժ ինձ շպրտեց եւ մի 10 մետր հետ շպրտեց եւ ընկա ես եւ էլի չհասկացա ինչ է կատարվում սա հետո որ վեր կացա եւ անվնաս վեր կացա օդից ընկնելով փաստորեն ես հասկացա վերջապես Աստված խոսեց ինձ հետ ասաց ինչ ես գնում դու այդ եկեղեցին ես այնտեղ չեմ մի գնա այդ նոուսորդո ապականված սրբապիղծ եկեղեցներին մի գնա այլևս եւ ես այդ օրվանից անկամ ոտք չեմ դրել այդ եթե ոտք եմ դրել միայն փորձել եմ խոսել այս նոուսորդո ժողովրդի հետ եւ հասկացել եմ որ դա լրիվ անիմաստ է միտեղ ասացի տղա ջան ասացի բայց հետո հավաքվեցին գլխից լատիներեն աղոթեցին ինձ եկեղեցում երբ որ դուրս եկա հավաքվեցին գլխից թե դուք որտեղից գիտեք ավեզի ես լատին ծեսի կաթոլիկ նաեւ հայկական միջնադարյան ուղղափառ քրիստոնյա որը այլևս գոյություն չունի եւ նաեւ կաթոլիկ ծեսի լատին ծեսի կաթոլիկ եմ եւ լատիներեն գիտեմ համասարան դասեր եմ վերցրել եւ ես երբ որ ես ասացի այս հիմա որ դուք անում եք այս կրկեսը սա կաթոլիկ պատարակ չէ եւ դուք տեսնեք ինչ կատարվեց այդ դեզարցար տաղճիկը լաց է լինում ասում but we are Catholic do you say you are not Catholics but we are Catholics վայ կանվատ զգացի տերի մաստված էդի սարսափելի վիրավորանքը ես իրենց տվեցի եւ ասի դուք կաթոլիկ չեք եւ ես հասկացա որ ես չեմ կարող սա մի բան է այդ մարդիկ ծնված օրվանից սա են տեսել սա դա ինձ համար չէ ես չեմ կարող ինձ հետ աշխատել այս ինչ եմ ուզում ասել սենես հավատքի մեջ լինենք շատ զգուշ երկու օր առաջ ուրեմն ատամնաբուժի մոտ էի գնացել հերթը շատ էր մի 2 ժամ սպասեցի եւ այդ security guard-ը որ պահում էր կլինիկան ինձ հրավիրեց իրենց փոքրիկ նստատեղ կար խորքում որ ավելի հանգիստ էր այնտեղ եւ ինքը գանայի մուսուլման էր եւ ինքը շատ հետաքրքրեց ինձնով ինչ է իմ հավատքը ես պատմեցի իրեն որ ես ուղղափառ կաթոլիկ եմ որ կա այդպիսի հավատք հիմա դժվար է գտնել բայց ինքը ասաց որ բայց մենք տիկին այն նամուսել ամչավի սովորեց բայց չէ որ ես մուսուլման եմ իմ ծնողները մուսուլման են մենք քանի ժառանգ մուսուլմաններ են Գանայում շատ լավ երկիր է պատմում էր իրենց բնության մասին եւ ասում է բայց չէ որ մենք պաշտում ենք նույն մեկ Աստծուն այդպես չէ ես ասեցի շատ ներողություն քո Ալլահը Քրիստոսը չէ մեկ Աստվածը դա Քրիստոսն է որ ներկայացնում է երրորդություն եւ դա շատ բարդ սիստեմ է կոմպլեքս է Քրիստոսը անձ է բայց Աստծո հասկացողությունը կոմպլեքս սիստեմ է հետո զգացի որ բացարձակապես չվիրավորվեց բայց եւ այնպես այլևս ոչ մի հարց վերջացավ այդտեղ խոսակցությունը վերջացավ բայց զգացի որ եթե առաջ կար ինչ որ մարդկային կոնտակտի ինչպես թե իրար հետ խոսելու ջերմություն վերացավ այդ ջերմությունը ինքը հեռացավ եւ գիտեք ինչ ես հասկացա որ մուսուլմանների հետ էլ ես չեմ կարող խոսել դա ինձ տրված չէ մեկ մեկը կարող է այս մոդեռնիստ կաթոլիկների հետ խոսել կամ մուսուլման դա ինձ տրված չէ եւ ահա երբ որ ես ոչացրին բուժում եւ դուրս եկա ինքը դրսում կանգնած էր եւ ասի ես հրաժեշտ եմ տալիս լսեք ասացի ես խնդրում եմ որպես մայր ինձ լսեք երբ որ ձեր տեղը շատ կնեղվի կրիզիսի մեջ կլինեք կամ երբ որ դուք կզգաք որ մահանում եք ես աղաչում եմ կանչեք Հիսուսի անունը միայն ասեք
Հիսուս օգնիր ինձ։ Եվ գիտեք ինչ, ես մնացի ապշոց։ Ինքը շատ ուշադիր նայեց իմ աչքերի մեջ եւ ասաց. անպայման կանեմ, I'll do it, mom։ Ես անգամ երջանիկ զգացի։ Ասրենոց, այդքան մեծ չէ, որ տա խոսես, մարդկային հոգին, Աստված մարդկանց հոգիների մեջ է եւ աշխատում է նրա գիտակցության մեջ ավելի շատ։ Ես չեմ կարող ոչ մեկին դարձի բերել։ Ես հիմա վկայեցի այն ինչ որ տեսել եմ Մար Թերեզայի հետ աշխատելիս, եւ դա է, եւ երբ դու մոտենում ես մարդուն ներկայացնելու Քրիստոսին, առաջին բանը որ դու պիտի, ինչպես Մար Թերեզան է ասում, սովորիր իր լեզուն եւ ընդունիր նրան որպես քո անմիջական ընտանիքի անդամ։ Եթե մարդը չի զգում քո իրական սերը, նա չի ընդունի ոչ քեզ, ոչ էլ կլսի քո խոսքը։ Այսպես է։ Հոգևոր աշխատանքը նաև դա գիտություն է, որը պետք է սովորել։